Հոր անտառում մի այցելինում ունենում է մի գեղեցիկ ուլ։ Ուլին ամեն օր թողնում է տանը, ինքը գնում է արոտ անելու, արածում է և երեկունը կուրծ կլիկը տուն է գալիս։ Տուն է գալիս, դուրը զարկում ու մկկում, կանչում։ Սևուկ Ուլիկ, սիրուն բալիկ, բան եմ եկես արեսար, կատն եմ արել քեզ համար, դռնակը բաց, ներս կամ ես, անուշ, անուշ, կատ տամ քեզ, Սևուկ Ուլիկ, սիրուն բալիկ։ Ուլիկն իսկույն վեր է թռչում, դուրը բաց անում, մայրը կատ է տալիս նրան ու կրկին գնում արոտ։ Այս բոլորը թակուն տեսնում է գայլը, մի երիկուն այծից առաջ գալիս է, դուրը զարկում ու իր հաստ ձայնով կանչում. Սևուկ Ուլիկ, սիրուն բալիկ, անեմ եկել սարեսար, կատ եմ բերել քեզ համար, դռնակը բաց, ներս կամ ես, անուշ, անուշ, կատ տամ քեզ, Սևուկ Ուլիկ, սիրուն բալիկ։ Ուլիկը լսում է, լսում ու պատասխանում. Այդ ով ես դու, չեմ ճանաչում, իմ արկտես չի կանչում, նա քաղցր ու բարակ ձայն ունի, քո ձայնը կոշտ է ու կոպիտ, դուրբաց չեմ անի, գնա, չեմ ուզում քեզ։ Ու գայլը հեռանում է գնում, գալիս է մայրը, դուրը ծեցում. Սևուկ Ուլիկ, սիրուն բալիկ, ման եմ եկես սարեսար, կատ եմ արել քեզ համար, դռնակը բաց, ներս կամ ես, անուշ, անուշ, կատ տամ քեզ, Սևուկ Ուլիկ, սիրուն բալիկ։ Ուլիկը դուրը բաց է անում, կատ է ուտում ու մորը պատմում. Դիդես մայրիկ ինչ եղավ, մի քիչ առաջ մեկը եղավ, դուրը զարկեց ու կանչում էր, Սևուկ Ուլիկ, սիրուն բալիկ, ասում էր դուրը բաց արա, էպես հաստ ձայն ուներ, էպես վախեցա, էպես վախեցա, դուրը բաց չարի, ասի չեմ ուզում քեզ, գնա։ Պահ, Սևուկ ջան, ինչ լավ ես արել, որ դուրը բաց չես արել, ասավ վախեցած մայրը։ Այդ գայլն էր եղել, եկել էր, որ քեզ ուտի, մյուս անգամ էլ որ գա, բաց չանես, ասա գնա, թե չէ իմ մայրը քեզ կսպանի իր սուր պոզերով։